Ես միացել եմ Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի Եղան Ստեփանյանի նախաձեռնությանը որպես Արցախի մարդու իրավունքների պաշտոնաթող պաշտպան եւ կարեւոր եմ համարում որպեսի հատկապես միջազգային հանրության առջեւ բարձրացվի այն հարցը որ մենք պահանջատեր ենք մեր այն մարդկանց ովքեր որ այժմ գտնվում են Ալիևի բանտերում թե Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը թե ավելի քիչ հայտնիություն ունեցող կամ առհասարակ հանրությանը ոչ հայտնի մեր եղբայրները որոնք գտնվում են Ալիևի բանտերում հատկապես այս օրերին երբ որ Ադրբեջանում իրականացվում է խոշոր միջազգային միջոցառում պահանջենք որպեսզի միջազգային կառույցները այս հարցը բարձրացնեն բայց այստեղ կա մի մեծ խնդրեմ որը կապված է հենց այս շենքում աշխատող մարդկանց հետ Բոլոր տեղերից, թե պաշտոնապես, թե ոչ պաշտոնապես, մենք ստանում ենք պատասխաններ։ Գիտեք, ձեր պետությունը այդ հարցով նախանձախնդիր չի։ Ինչ եք մեզնից պահանջում։ Ցավոք սրտի այդ պատասխանին, այդ խոսքերին այլևս դժվար է հակադարձել։ Չեմ ասում անհնար, բայց դժվար։ Դրա համար հենց արտաքին գործերի նախարարության առջև ես կարծում եմ, այստեղ կարելի է արձանագրել, որ այստեղ այս շենքում իրականացվում է ոչ թե արժանապատիվ դիվանագիտություն, այլ քվադրոբերների դիվանագիտություն, չորեքթատ դիվանագիտություն։ Չորեքթատ դիվանագիտությունը այս շենքում իրականացվում եւ չգիտեմ, նույնիսկ դա որպես պահանջ ձևակերպվի թե ինչ, որովհետեւ ես իմաստը չեմ այդքան էլ տեսնում, ես մարդիկ գիտակից չափահաս մարդիկ են, հասկանում են թե ինչ է նշանակում արժանապատվություն, ինչ է նշանակում չորեքթատ դիվանագիտություն։ Իմ պատկերացմամբ այստեղ մեր գտնվելը ընդհանրապես ամոթանքի նշան է այստեղ աշխատող մարդկանց։